Ծիտիկի երազը Բուլղարական ժողովրդական հեքիաթ Գորշ ծիտիկն իր բնում ծվարած մի օր հրաշալի երազ է տեսնում։ Գարուն է։ Պարտեզում բարձր ծառերի վրայից փաթիլ-փաթիլ թափվում են սպիտակ ծաղիկները։ Ծառերի ճերմակ ճյուղերին հեքիաթային թռչուններ կան թառած։ Չալպտուրիկ թևերով, դեղին փորիկներով, կարմրատոտիկ, ոսկեգույն գլխիկներով ու ադամանդին պես փայլող ջինջ աչիկներով։ Ախ է քաշում խեղճ ծիտիկն ու ասում. Որքան անարդար է ստեղծված այս աշխարհը։ Դրանք այդպես զուգված, զարդարված, իսկ ես իմ այս մուրացկանի գորշ փետուրների մեջ էլ պիտի մեռնեմ։ Հապա ինչու ես էլ դրանց նման սիրուն զարդարված չլինեմ։ Եվ այդ խոսքերն ասաց-չասաց, մի անտեսանելի ձեռք գալիս նրան սիրուն շորեր է հագցնում։ Ծիտիկը թռչում է դեպի ջրհորը ու մոտիկ ճյուղերից մեկին թռելով դիտում է իրեն ջրի հայելու մեջ։ Դիտում է և ցնծությամբ է լցվում սիրտը, տեսնելով, որ ինքն էլ պարտեզի մյուս թռչունների նման սիրուն է, չալպտուրիկ։ Բայց դեռ չհասցրած ուրախանալ, սարսափելի փորձանքի մեջ է ընկնում։ Կողքին ահավոր մի օձ գլուխը բարձրացրել, ուզում է կուլ տալ իրեն։ Ծիտիկը սարսափահար թռչում է վերև և թառում ամենաբարձր ճյուղի կատարին։ Դեռ խելքը գլուխը չեկած, հիմա էլ մի ուրիշ փորձանքի է հանդիպում։ Պարտեզը լցվում է լաց ու աղաղակով։ Բոլոր թռչունները 4 կողմ են ցրվում։ Ծիտիկը նայում է ցած և ինչ տեսնի, որ լավ լինի։ Ծառի տակ մի որսորդ հրացանը ձեռքին նշան է բռնել ուղիղ իր վրա։ Վայ, մայրիկ ջան, ճչում է նա, ինչիս էր պետք նախշուն շորերը։ Հիմա հեռվից էլ նկատում ու կրակում են վրաս։ Լավ չէր առաջ։ Այ եթե հիմա իմ ծիտիկի գորշ մուշտակիս մեջ լինեի, ոչ ոք չէր նկատի ինձ այս սաղարթների մեջ։ Եվ ուզում է թռչել, երբ ցնցվում մնում է տեղում։ Դու մի ասա, այդ բոլորը երազ է եղել։ Թևիկները լայն բաց է անում ծիտիկը, թռչում դեպի ձորը, լողանում գետում և բարձրանում մի թփի վրա, որ չորանա։ Ծիվ-ծիվ, ծիվ-ծիվ, ուրախ երգում է նա, գոհ իր գորշ մուշտակից։